Պարոն Տերյան, բոլորս լավ գիտենք, որ Հայաստանի Հանրապետության համար շատ հարմար է էլեկտրական մեքենաները, հաշվի առնելով, որ մենք ունենք ատոմակայան։ Սա առաջին է։ Երկրորդը, ինչ կարգի խրախուսման հաշվարկներ ունեք, որպեսզի Հայաստանում, օրինակ, վերցնենք ինչ-որ մեծ քանակի ծառայություններ, տաքսի կլինի, այլ որպեսզի անցնեն էլեկտրական մեքենաների, եւ դուք որպես էկոնոմիկայի նախարարությունն եք արդյոք հաշվարկ, որ Հայաստանի Հանրապետության պետության սեփականությունը հանդիսացող բոլոր մեքենաները փոխեն էլեկտրական մեքենաների, ինչու, որտեղ ատոմական ունեցող երկիրը գիշերային ժամերին ավելի էժան է եւ չունի սպառման տեղ։ Հիմա սա լավագույն գործիքներից մեկն է, որ կարող է բալանսավորի եւ մենք կարող ենք ավելի շատ չներգրել, տրանսպորտային ծախսեր չանել։ Դուք այդ հաշվարկները ունեք, արդեն երրորդ տարինա էլեկտրական մեքենաների մասին խոսում ենք, ինչքան ներմուծվեց, ինչքան ենք մենք արտոնություն տվել, որպեսզի ներմուծվի։ Խնդրում եմ այդ մասին ասեք մեզ։ Բարոյական շնորհակալություն։ Այո, մենք աշխատում ենք հիմա, այդ հաշվարկները ունենք եւ աշխատում ենք ծրագրի վրա, կոմպլեքսավոր ծրագրի վրա, ոնց ակ դրակցենք, որ էլեկտրոնային էլեկտրական ավտոմեքենաները, համ դրանց համար ենթակառուցվածքները զարգանան Հայաստանում, ինչ կապված է պետական մարմինների համար, ինչքան տեղյակ եմ, շրջակա միջավայրի նախարարությունը տենց մի հատ աջակցման ծրագիր նախատեսել է եւ հիմա իրականացնում է, իսկ ոնց որ ես նշեցի, կոմպլեքս ծրագիրը աջակցման, որը կներառի այլ նաեւ աջակցման մեխանիզմներ, բացի մաքսատուրքից ազատման եւ ԱՀԵ-ից ազատման, մենք մյուս տարի արդեն կներկայացնենք։ Նաեւ ուզեմ ասեմ, որ քննարկում ենք մի շարք բրենդերի հետ, ավտոմեքենա ոչ թե դիլերների հետ, այլ գործարանների հետ, որ իրանք կարանան եւ Հայաստանում ներդնեն հենց էլեկտրոմեքենաների արտադրությունը։ Արձագանք ունեք, համաձայն։ Նախ երկու շատ կարևոր խնդիր, հա, այդ արտադրությունը կներդնեն, չեն ներդնի, մեզ Հայաստանի Հանրապետությունում մարդկոցների գիտական ինստիտուտը պետք, որը ապագան մարդկոցներին է լինելու, դա միայն մասնավոր մեքենաները չի, ընդհանրապես մարդկոցներով պայմանավորված եւ մեր էներգետիկ այլ ընտրանքային խնդիրներն է լուծելու։ Մեզ ավելի կարևոր է մարդկոցների ինստիտուտ ունենանք, մնացածը ցանկացածը կարելի է հավաքել։ Շնորհակալություն այսքան։ Ես ձեր հետ համաձայն եմ, այո, որովհետեւ այդ մարդկոցները ի վերջո պետք է recycling լինեն եւ այդ առաջային խնդիրները, որ մենք պետք է հիմա արդեն սկսենք աշխատել դրա վրա։